Արգելի գործընկերներ, արդեն մոտ 2 ժամ է ազգային ժողովում ձեզ կրտուկ չի եղել և հույս եմ հայտնում, որ այսպես կլինի երկար ժամանակ, նաև օգտվելով առիթից ուզում եմ ներողություն խնդրել մեզ հետևող քաղաքացիներից, նման դրսևորումների համար, չնայած կարծում եմ, որ Լրություն, մի վարկյան, տիկին Մկրչյան, անջատեք ձեր հեռախոսը, ստեղ ելույթա, ում հեռախոսնա, այն ու ամենայնիվ, ներեղություն, որ ձերը հանգստացեք, որիորդ հանգստացեք, տիկին Մկրչյան, հանգստացեք, թողեք ելույթ ունենա։ Աչկով տվեցի երևի, բայց հուսով… Պարոն Ռուբինյան, շարունակեք։ Արգելի գործընկերներ, իրականում ներկայացված կառավարության ծրագիրը և հատկապես դրա արտաքին քաղաքականությանը և անվտանգությանը վերաբերող մասը, ինչպես նաև վարչապետի ելույթը, կարծում եմ առադառնում են ֆունդամենտալ հարցերի և տրամաբանական կլիներ, որպեսզի այդ ֆունդամենտալ հարցերի վերաբերյալ այստեղ հնչեն ֆունդամենտալ կարծիքներ կամ մտքեր, ցավոք այդպես չեղավ հարիտնի պատճառներով, բայց ես կփորձեմ վերադարձնել քննարկումը այդ հուն և նաև ուզում եմ առանձնահատուկ նշել պարոն Խաչատրյանին, պարոն Ղազինյանին, պարոն Աբրահամյանին, որոնք ըստ էության կամ ըստ հարցի էին խոսում։ Ես կարծում եմ գլխավոր խնդիրը մեր արտաքին քաղաքականության և մեր անվտանգության տարիներ շարունակ եղել է անկեղծության բացակայությունը, եթե կուզեք տեղ-տեղ երեսպաշտությունը, այն թեմաներով, որոնք վերաբերել են Արցախին, որոնք վերաբերել են պատերազմին կամ խաղաղությանը։ Եվ այս ամբողջ պատմությունը սկսվել է ըստ իր քաղաքական առումով 1996 թվականում, երբ Լևոն Տեր-Պետրոսյանը ընտրություններին մասնակցում էր հաղթանակ կայունություն առաջընթաց կարգախոսով։ Հիշեցնում եմ, դա պատերազմի ավարտից 2 տարի հետո էր և հետագայում հայտնի պատերազմ թե խաղաղություն լրջանալու պահը հոտվածից 1-1.5 տարի առաջ էր։ Եվ այստեղ հենց միանգամից աչքի է զարնում այն, որ դրանից ընդհանրապես 1 տարի առաջ, այսինքն 97 թվականից 1 տարի առաջ, Լևոն Տեր-Պետրոսյանը ընտրությունների մասնակցում է մի պլատֆորմով կամ դիսկուրսով, որը որևէ կերպ նույնիսկ նախերգանք չի պարունակում նրա այն դիրքորոշումների, որոնք պետք է մենք տեսնեինք 97-98 թվականներին։ Դրանից հետո տեղի են ունենում 98 թվականի իրադարձությունները և Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչյանը և այլ գործող անձինք ըստ էության դեմ էին այն տարբերակին հակամարտության հանգուցալուծման, որին կողմ էր Լևոն Տեր-Պետրոսյանը։ Եթե շատ պարզացնենք, տրամաբանությունը հետևյալն էր, նրանք ասում էին, որ ոչ, չի կարելի հիմա տարածքներ զիջել, թեկուզ փոխսիջման տարբերակով մենք պետք է գնանք ակտիվ սառեցման, որից հետո կրկին նույն անձինք հաջորդաբար ղեկավարելով Հայաստանի Հանրապետությունը հայտնվել են մի պատային իրավիճակում, նրանք եկել են իշխանության չընդունելով Լևոն Տեր-Պետրոսյանի մոտեցումը տարածքներ զիջելու մասով, բայց կամ ստիպված են եղել, կամ ուզեցել են բանակցել տարածքներ զիջելու մասին։ Այսինքն, եթե նայեք բոլոր, առանց բացառության բոլոր փաստաթղթերը, որոնք դրված են եղել սեղանին 1998 թվականից հետո, դրանք բոլորը պարունակել են կոմպոնենտ, որը ենթադրել է տարածքների զիջում, փոխզիջման շրջանակներում բնականաբար, որոշները մի քիչ ավելի մեղմ են եղել, որոշները ավելի քիչ մեղմ են եղել, բայց էությունը չի փոխվում։ Բայց միևնույն ժամանակ Ռոբերտ Քոչյանի և Սերժ Սարգսյանի իշխանությունների օրոք Հայաստանում չի եղել որևէ քննարկում դոգմաներից դուրս, այսինքն եղել է դոգմա, որ ոչ, տարածքների զիջելու մասին խոսելը նույնիսկ դավաճանություն է, և անպայման չի, որ դա պաշտոնյաների շուրթերով հնչած լինի, հանրային տիրույթում, մամուլով և այլը։ Եվ առաջացել է մեծ խզում, այսինքն ըստ էության 96 թվականից սկսած մինչև օրս
մենք հայ քաղաքական գործիչները, ես ոչ մեկին չեմ առանձնացնում, անկեղծ ժողովրդին չեմ բացատրել, լավ, ինչ ա կատարվում, ինչ պետք ա անել, ինչ ա կարելի անել, ինչ ա խաղաղությունը, որն ա խաղաղության գինը, ինչ ա պատերազմը, որն ա պատերազմի գինը, և այսպես շարունակ։ Եվ հիմա ըստ էության կառավարության ծրագրով և վարչապետի ելույթով փորձ է արվում պատմության մեջ, Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ մեր անվտանգային խնդիրներին հաղորդակից դարձնել ժողովրդին։ Մենք քարոզարշավի ժամանակ բաց հայտարել ենք, որ մենք առաջ ենք քաշում խաղաղության դարաշրջան բացելու գաղափարը, դա է մեր նպատակը, և ժողովուրդը դրան դրական է արձագանքել, և հիմա դա արտահայտված է կառավարության ծրագրում։ Այստեղ պարոն Աբրահամյանը ասում է, ինչու եք նաև գրել, որ այո, մենք պետք է ձգտենք խաղաղության, բայց դա միայն մեզնից կախված չէ։ Ասում են, ինչու եք գրել, տպավորություն ա ստեղծում, որ գրել եք, որ հետո չլինի, ասեք, դե որտեղ մեզնից կախված չէ։ Բայց դա այդ հարցի պատասխանը տվեց պարոն Ղազինյանը, պարոն Ղազինյանը եկել, որ ասում ա, գրել եք, որ խաղաղություն պիտի հասնենք, բայց դա միայն մեզնից կախված չէ։ Գրել ենք, որ նաև պարոն Ղազինյանի մտահոգությունը, որը ճիշտ է իրականում, ֆիքսված լինի, բայց այստեղ մեխը հետևյալն է, այո, մենք տարիներ շարունակ, 30 տարի, ասել ենք, այո, մենք իհարկե կողմ ենք խաղաղությանը, բայց ասել ենք, բայց դե դիմացի կողմը չի ուզում, և հետևաբար մենք որևէ քայլ, այսպես ասեմ, երբևիցե մենք չենք դարձրել խաղաղության հասնելու նպատակը մեր քաղաքականության կիզակետ։ Եվ այստեղ մի մեծ գաղափարաբանական և փիլիսոփայական վեճք այս կարծում եմ, որը պարոն Խաչատրյանն է շատ լավ ձևակերպել մեկ շաբաթ առաջ երևի։ Պարոն Խաչատրյանն ասում էր, դուք ուզում եք, և ուղեք ինձ, եթե սխալ մեջ բերեմ, դուք ասում եք, կառուցենք ճանապարհներ կամ բացենք մաքսակետեր, հա, մաքսակետեր, մենք ասում ենք, կառուցենք բերդ, ամրոց, ամրոցներ։ Պարոն Խաչատրյան, ես կարծում եմ վերջին 20 տարվա պատմությունը, այդ թվում այն տարիների պատմությունը, որի ժամանակ դուք, այսինքն Հայ Ղեկավարական Դաշնակցությունը եղել է իշխանության, ցույց է տվել, որ ա, երբ որ պետք էր բերդը կառուցել, բերդը չի կառուցվել, այսինքն այն ուժերը կամ այն անձինք, որոնք եկան իշխանության 98 թվականին, ըստ էության եկան բերդ կառուցելու խոստումամբ, այդ բերդը չկառուցվեց, օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներից ելնելով։ Եվ երկրորդ, ես կարծում եմ, որ ժամանակակից աշխարհում փորձը ցույց է տալիս, որ հաճախ մաքսակետի առկայությունը ավելի մեծ անվտանգության երաշխիք է, քան ռազմականացված բերդի առկայությունը։ Խնդրում եմ ասածս չբացարձականացնել և չընդունել այնպես, որ ես ասում եմ, եկեք քանդենք մենք մեր բոլոր պաշտպանական կառույցները և ուղղակի հանձնենք։ Ոչ, խնդիրը հետևյալն է, Հայաստանի Հանրապետության, ես անձամբ խորապես համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը և տարածքային ամբողջականությունը, Արցախի ժողովրդի անվտանգությունը պահելու մեզ համար նախընտրելի լավագույն ձևը տարածաշրջանային կայունություն և խաղաղություն հաստատելն է։ Այո, դա միայն մեզնից կախված չէ։ Այո, մինչ այս պահը հայտարությունները, որոնք մենք լսում ենք հարևան երկրներից, հուսադրող անվանել ոչ մի կերպ չի կարելի։ Բայց դա չի նշանակում, որ մենք պետք է շարունակաբար մնանք հետևողի դերում և շարունակաբար արձագանքողի դերում մնանք։ Ոչ, մենք պետք է առաջ քաշենք օրակարգ, որը ի դեպ այն օրակարգն է, որը նաև միջազգային հանրությունն է աջակցում։ Մենք պիտի, և ոչ միայն մեկ օրակարգ, խաղաղության օրակարգը դրանցից մեկն է, տարածաշրջանային ապակ շրջափակման օրակարգը, մարդու իրավունքների օրակարգը, Արցախյան հակամարտության արդարացի լուծման օրակարգը, Արցախի կարգավիճակի հստակեցման օրակարգը, սրանք օրակարգեր են, որոնք ի տարբերություն նախորդ տարիների և նախորդ օրակարգերի հանգամանքների բերումով, նաև ցավալի հանգամանքների բերումով, բայց միևնույն է, ունեն միջազգային հանրության միջնորդների աջակցությունը, և մենք պիտի գնանք այս ճանապարհով։ Ես կարծում եմ, գլխավոր բանավեճը հենց սա է, կառուցել մաքսակետեր, թե կառուցել բերդ, թե համատեղել այդ երկուսը։
Գուցե դա է ճանապարհը, գուցե պետք է համկառուցել բերդ, համկառուցել մաքսակետ։ Եկեք խոսենք սրա մասին եւ հույս ունեմ, որ կմնանք բովանդակային քննարկումների ծիրում։ Կառուցողականությունը մոռանանք, լավ, եկեք կառուցողական չլինենք, բայց եկեք գոնե բովանդակային լինենք։ Շնորհակալություն։ Մարիա Կարապետյան, նախապատ